Certo, tá, rămâne cu sens. Mi-o pe spate. Sau hai el cu bani mai cum te strămoși. Երեք քչան ինչ քերին Սարգսյանը կամ Միանա դուք նկարները նայեք ուրախալի, հա? Ուրախալի նայեք նկարները։ Ուրեմն ինչ ենք անում հիմա երեխեք ջան։ Խոսում ենք շարժման քանակի մասին։ Ինչ եք հասկանում շարժման քանակ կամ նկարներին նայելով առաջին միտքը, որ ձեզ մոտ առաջացավ, դա որն էր, հա? Հերթով ձեռք ենք բարձրացնում ու առաջարկենք մեր տարբերակները։ Խնդրեմ Մերի։ Շարժման քանակը ինձ թվում է մեխանիկական շարժման շատն է։ Չէ, ուրիշ տարբերակ։ Երանի ջան, որ խնդրեմ արձագանքում անցա։ Անջատեք ձայնը։ Եթե երկու սարքվեք, մտեմ մեկով անջատեք ձայնը։ Մեկով, ահա։ Ոպե, ինչի ստացած, ձեր երկրորդ սարքը։ Լավ, ով դա դու հարցնի, դու Սարան հարցնի, ես կլսեմ ձեզ։ Մի վերքյան ես այստեղով։ Մարի ջան, ասեմ։ Ես մտածում եմ, որ ինչ-որ շարժում, ինչ-որ բոլոր նկարներում կատարվում է ինչ-որ գործողություն։ Մի նկարում երեխաներ ֆուտբոլ են խաղում, հետո գնացքը էլի շարժվում է, գնում է, հետո թենիսիստը խաղում է եւ այնտեղ երեխաները կրակում են։ Բանավելացնեմ։ Ահա։ Մարմնի իմպուլսը շարժումների քանակն է։ Միրոպը, Երանուհի ջան։ Ռոզա ջան, էստեղ եք։ Անջուն եք, տեսեք, առաջին նկարում դրված է երեխան ֆուտբոլի գնդակին է հարվածում, երկրորդը թենիսի գնդակին։ Ըստ ձեզ, մի հատ եկեք վերհիշենք 8-րդ դասարանի դասընթացից, ինչ էր մարմնի իմպուլսը, ով է հիշում։ Ասեմ։ Ասեմ, Մերի ջան։ Ես եմ։ Ասեմ։ Կիլոգրամ բազմապատկած արագություն։ Այսինքն զանգվածի եւ արագության արտադիաններ։ Մարմնի շարժման քանակն է։ Ահա, ֆիզիկական մեթոդում ֆուտբոլիստի հարվածը գնդակի, այսինքն գնդակի ձեռքբերած իմպուլսը ավելի մեծ կլինի, թե թենիսի գնդակի։ Ֆուտբոլի գնդակինը, թե թենիսի գնդակինը։ Ըզես։ Եվ համեմատությունը տանենք նաեւ հրացանի գնդակի դեպքում։ Դե ուրեմն հրացան։ Նունե, նունեին լսենք։ Հրացանի գնդակն ավելի արագ է, երևի գնա։ Հետևություն, եթե ավելի արագ է ընթանում, նրա ինչը մեծ կլինի։ Իմպուլսը ավելի մեծ կլինի։ Այո, ուրեմն հրացանի գնդակի իմպուլսը ավելի մեծ կլինի, քան թենիսի գնդակի կամ ֆուտբոլի գնդակի դեպքում, չէ՞։ Եկեք ուրեմն հիմա Սառան ձեզ կուղարկի նյութը, կարդում ենք։ Ձեր մոտ առանձնացնում եք կարևոր հաստատությունները, հետո կասեմ ինչ ենք անում, լա՞։ Առանցքային կետերը։ Այո, առանցքային կետերն առանձնացնում ենք, բայց ուշադիր եք կարդում, վերջում քննարկելու ենք։ Լավ։ Սառա ջան, այս խմբերի բաժանը պետք է ուղակի կարդում են իրանք։ Դուք ժամանակը պահեք։ Ահա, հեսով օգնեմ, իհարկե։ Սառա, մեր չաթին եք ուղարկես։ Ահա։ Ինչքան ժամանակ տանք։ Ինքնուրույն կարդալու համար մոտ 5 րոպե։
5-րոպե ժամանակ ունեք։ Եկավ։ Կլինի գոնե 9-րոպե կարծենք, որ համար ինչ-որ դուրս բերենք։ Որտեղ հա ուղարկած այդ նյութը, որ կարծենք։ Համ երկու չաթով էլ ուղարկել եմ համստեղի համ Facebook-ի։ Որը ինքան ղատը բան է։ Իմա դաշը խավար է, ահա որ խավար։ Դիտե մերևում է թե չէ, բայց խավար է։ Իրեքը։ Խավար է, այսինքն։ Բայց Երևում է։ Չէ, մոտ չէ։ Էկրանը։ Հեսա նայ։ Ահա բացվեց։ Ահա։ Ահա Երևում է։ Էսպես կարծեք, ես ունեմ դա։ Մարդիկ կային, որ դեռ չէին սկսել։ Ես հասնար եմ սկսին։ Եսի։ Ժամանակի մեջ որպեսի տեղավորվենք, կարդացեք, հետո բաժանվելու են խմբերի, խմբերի դուք հիմա կարդացեք, մի առանձնացեք առանձնային կետերը, հետո դա խմբով եք անելու, հա, հիմա ուղղակի կարդում եք տեքստը։ Սառա ջան, դուք հետևում եք, չէ, ժամանակին։ Այն մոտ 2 րոպե ունենք տեքստը կարդալու համար։ Եղեք չաթով ձեզ նկարի տեսքը ուղղեցի, կարող եք այնտեղ բացել։ Կան մարդիկ, որ վերջացրել են արդեն տեքստը կարդալը։ Լավ, եկե գիտեք ոնց պայմանավորվենք, երեք բան նման, ովքեր վերջացրել են տեքստը կարդալը, ձեռք եք բարձրացնում, լավ։ Երեն ջանզում եք, արդեն բանանենք, խմբերը ուղարկենք, սկսենք հնարկել, համ կկարդեն, համ կկնարկեն, առանց կնենք ետերը, որ շատ ջանդար չկործում է։ Չամ լսում ձեր ձայնը անջատված է։ Իմ ձայնը լսում է, Սարա։ Հոնը հա։ Դավա է, Սար։ Տեսեք ինչ ենք անում երեխեք ջան, ուրեմն ես մեր Սառան ձեզ կբաժանի խմբերի, խմբերում ինչպես ենք աշխատելու, ուրեմն դուք արդեն տեքստին ծանոթ եք, առանձնացնում եք առանցքային կետերը ու յուրաքանչյուր կետի բացատրություն եք տալի, ընթացքում ես խմբերով կանցնեմ, նաև կնայեմ ձեր աշխատանքը, լավ, գնացինք Սառա ջան։
15 րոպեն դրել, եթե շուտ վերջացնեմ, կարող են ասել։ Չէ, խմբերի աշխատանքը դրեք 7-ից 8 րոպե, վերադառնանք, որ քննարկումը անենք։ Հետո հարցաշար էլ պետք է լրացնեմ։ Հա, քննարկումը անենք, նոր հարցաշար էլ։ Գնացինք երեք։ Այդ ֆայլը ձեզ մոտ բացած բահեք, որ գնանք խմբերով չկողի, լավ։ Մի վարժություն դե բացեմ։ Ամ բոլորը վերադարձան, չէ՞։ Սառա ջան, բոլորը վերադարձել են։ Այո։ Հիմա տեսեք ինչ են կանում երեխեք դուք։ Դուք արդեն առանցքային կետերն առանձնացրել եք, չէ՞։ Ահա։ Հա։ Այո։ Ահա, հիմա ամեն խումբ թող ընտրի մեկ մասնակցի, որը կարող է ներկայացնել իրենց առանցքային կետերը, բայց ուշադիր ենք լինի, եթե առաջին խումբը օրինակ ներկայացրել է այդ առանցքային կետը, երկրորդ խումբը չի առանձնացնում այդ առանցքային կետը, լավ։ Իսկ առաջին խմբին ամեն մեկը ստուգումն է ասենք։ Ինչպես ասեմ, խմբից ամեն մեկը մի առանցքային կետ ներկայացնում։ Դե, խմբից ով որ գրանցում է, նա ներկայացնում է երկու առանցքային կետ։ Առաջին խումբը առաջինն է պատասխանում, երկրորդ խումբը երկրորդը, բայց ուշադիր ենք լինում հատկապես երկրորդ խումբը, որը որ առանձնացրել է առաջին խումբը, իրենք չեն առանձնացնում, ուրիշ են առանձնացնում։ Լավ, խումբը դու բոլորը գրել ես։ Չէ, կոմոտա գրած։ Հա, ահա, ասեմ։ Մենք առանձնացրել ենք 5 առանցքային կետեր, որոնք առաջինը ներկայացնում։ Մարմնի շարժման քանակը կախված է նրա զանգվածից եւ արագությունից։ Դա մեր առանցքային կետն է։ Ինչ է շարժման քանակը։ Ինչ են նայում։ Շարժման քանակը այն ֆիզիկական մեծությունն է, որը հավասար է մարմնի զանգվածի եւ արագության արտադրյալին։ Ահա, շարժման քանակին նաեւ ինչ են անվանում, ինչ տարով են նշանակում։ Շարժման քանակին նաեւ անվանում ենք իմպուլս։ Շարժման քանակի հաստատությունը ի հայտ է եկել 1596 թվականին Ֆրանսացի գիտնական Ռենե Դեկարտն է, հա, առաջինը։ Լավ, երկրորդ առանցքային կետը։ Սաթենի երկրորդ առանցքային կետը։ Ահա, մարմնի իմպուլսի տար ֆիզիկային դա պեն է։ Պեն հավասար է M անգամ V։ Շատ լավ։ Լսենք երկրորդ խմբին։ Լավ, շնորհակալություն Սաթենի ջան։ Երկրորդ խմբը ներկայացնում։ Նայն է ներկայացնում։ Խնդրեմ նայնը։ Մենք առանձնացրել ենք ամերիկյունները չեն ցույց տալու շարժման ամերիկացիությունը։ Նանը ես շատ մոտ եմ լսում։ Մա լսվում, հա՞։ Ահա, նորից փորձիր։ Ամենօրյա դիտումները ցույց են տալիս, որ շարժվող մարմինների ազդեցությունն այլ մարմինների վրա կարող է տարբեր լինել։ Դա ինչի՞ց է կախված։ Ինչ։ Ինչի՞ց է կախված այդ տարբեր լինելը, ազդեցությունների տարբեր լինելը։ Եվ նրանց արագություններից։ Եվ նրանց արագություններից է կախված եւ զանգվածից, չէ՞։ Ահա, հետո երկրորդ առանցքային կետը։ Ինտեգրով մի ֆիզիկական է, որը պատասխանատու է տախտակի հետ փոխազդեցության արդյունքի համար։ Հիմա յուրաքանչյուրի սառան կուղարկի Google Form, որոնք դուք ձեր հենց մուտք գործերից հետո գրանցում եք ձեր անունը ու արագ պատասխանում եք հարցին։ Դրա համար ունենք 5 րոպե։ Ահա։
Մերով բաժանեմ էլի, թե չէ։ Դե եթե անհատական, խմբերի կարիք չկա, որտեվ անհատական են լվացնելու։ Կներեք, ինձ դուրս չէ, հանել ինչ են կանում։ Հիմա Սառան ձեզ կուղարկի հասցե Google Form-ի, դուք մտնում եք ձեր անունը, գրանցում եք ու արագ պատասխանում եք հարցերին։ Եկավ բոլոր տեղ եք։ Բայց ես տեղ տված որ խմբային պետք անենք։ Ձեր խմբի համար գրեք ուրեմն ուղղակի, ոնց եք առաջ։ Ինչ խմբ։ Մեկ կամ երկու գրեք, տարբերություն չկա։ Բայց իմ մոտելը չի բացել։ Բացի այդ ժամանակ արա։ Բոլորը արդեն աշխատում են երեխեք։ Այո։ Ահա, ընդհանրապես ունենք 6 հարց այստեղ, ու 6 հարցի համար 5 րոպեն բավական է, դուք արդեն 2 րոպե աշխատում եք։ Սկսենք արդեն պատասխանել հարցերին։ Կան մարդիկ, որ վերջացրել են։ Լիանը ջան, սկսել դեր, ինչ որ դժվարանում են երևի դրա համար։ Չեն սկսել դեր, Սառա, իմ մոտ ցույց չի տալիս։ Դուք էկրանը կկիսվեք, տեսնենք պատասխանները։ Ովքեր որ վերջացնեն, երեխեք ձեռք ենք բարձրացնում ու քննարկենք, լավ։ Սառա շատ մարդ կա, որ խնդիր ունի կապի հետ կապված, որ չեն տեսնում։ Չեն մտել։ Թե կապի հետ կապված, այն քիչ դժվարանում են անեն, կարող ուղղորդել ես ընթացքում, եթե… Տեսեք, ուրեմն այստեղ մի րոպե ես բացեմ հարցերը իմ մոտ էլ, դուք լսում եք ինձ։ Այո։ Այո։ Ահա, առաջին հարցը, որ ֆիզիկական մեծությունից է կախված մարմնի այլ մարմինների հետ փոխազդեցության արդյունքը։ Ո՞վ կարող ասել, որ ֆիզիկական մեծությունից է կախված։ Իմպուլսից։ Իմպուլս։ Այո, մարմնի շարժման քանակից կամ իմպուլսից ապրեք։ Ինչպես է կախված մարմնի իմպուլսը նրա զանգվածից։ Ասի ձեռք։ Տեսնեմ ձեռքերը։ Չեք բարձրացնում։ Ես բարձրացնում։ Ինչպես է կախված մարմնի իմպուլսը նրա զանգվածից։ Ձեռք բարձրացրեք, երեխեք, Google-ի ձեռքն ենք, արշակ խնդրեմ պատասխանիր։ Արագությունով։ Այսինքն, չէ, տեսեք, ասում եմ, ինչպես է կախված մարմնի իմպուլսը նրա զանգվածից, այսինքն մարմնի զանգվածի մեծացման կամ փոքրացման զուգընթաց իմպուլսի հետ ի՞նչ տեղի ունենա։ Մեծացման ուղի համակարգին փոքրացման, չէ՞։ Այսինքն, եթե զանգվածը մեծանա, չէ՞ որ մարմնի իմպուլսը պեն հավասար է M անգամ V, չէ՞։ Հիմա զանգվածը ինչպես կախված կմի B-ից, ինչքան զանգվածը մեծանա, այնքան պեն կմեծանա։ Այո։ Հաջորդը, ինչպես է կախված մարմնի իմպուլսը նրա արագությունից։ Նույն սկզբունքով, չէ՞։ Այո, մեծացնելուց։ Հա, այսինքն եթե մարմնի արագությունը արագության մեծացման զուգընթաց, իմպուլսը նույնպես մեծանում է, չէ՞։ Չեմ լսում ձեզ։ Համաձայն չեք ինձ հետ։ Համաձայն եմ։ Համաձայն եմ։ Այո։
Aha, հիմա նույն արագությամբ շարժվող մարմիններից առաջինի զանգվածը 3 անգամ փոքր է երկրորդ մարմնի զանգվածից։ Որ մարմնի իմպուլսն է մեծ ու քանի անգամ։ Արշակն է ձեր բացածը, թե նախ բարձրացրած նա արշակ։ Ռիման, լավ լսենք Ռիմային։ Երկրորդի իմպուլսն ավելի մեծ կլինի, քանի որ եթե առաջինի զանգված 3 անգամ փոքր է, երկրորդը 3 անգամ ավելի մեծ կլինի առաջինի։ Այո։ Ահա, երկրորդը։ Իմպուլսը վեկտորական, թե սկայլար մեծություն է։ Եթե վեկտորական մեծություն է, որ մեծության ուղղության հետ է համընկնում արագության ուժի թե արագացման։ Իմպուլսը ինչպիսի մեծություն է, վեկտորական թե սկայլար։ Վեկտորական։ Այո, վեկտորական մեծություն։ Տեսեք, ասում եք իմպուլսը հավասար է մարմնի զանգված անգամ արագություն, զանգված ինչպիսի մեծություն է։ Սկայլար, իսկ արագությունը վեկտորական։ Այո, այս դեպքում իմպուլսը կլինի վեկտորական մեծություն, իսկ ինչից է կախված ուժի արագացումից թե արագությունից։ Արագություն։ Այո, ապրեք, արագությունից։ Հնարավոր է արդյոք շարժվող մարմիններից կազմված համակարգի իմպուլսը հավասար լինի 0-ի։ Չէ։ Հնարավոր է։ Ոչ։ Ինչու՞։ Իսկ լինի այո, հավասարացրել, սակայն այն դեպքում, երբ որ արագությունը Չէ, տեսեք երեխեք, շարժվող մարմնից կազմված համակարգի իմպուլսը կարա լինի 0, բայց այն դեպքում, երբ որ համակարգի կազմող մարմինների իմպուլսները հակադիր ուղված լինեն, բայց մոդուլով իրար հավասար լինեն, այսինքն եթե իմպուլսները հակառակ ուղված լինեն, մոդուլով իրար հավասար լինեն, այդ համակարգի իմպուլսը հավասար կլինի 0-ին։ Հա, հասկացա՞ն։ Պատկերացրեք, հակառակ են ուղված։ Հակադիր, այսինքն մեկը մյուսին հակառակ։ Եթե հակադիր են, ուրեմն հակառակ նշաններ ունեն։ Մոդուլով հավասար են, ապա դրանց գումարը ինչի հավասար կլինի։ Չեմ լսում ձեզ։ 0-ի, չէ՞։ 0-ի։ Այո, հա։ Շատ լավ։ Հիմա երեքվա նման խաղենք խաղալույս, քուիզ խաղը։ Ֆիզիստի միջոց։ Ահա։ Հիմա ձեզ կուղարկի մեր սառան հղումը, մտնում եք ու ինքը նաև կուղարկի կոդը։ Կոդը կուղարկի, առաջ սկսում ենք հարցերին պատասխանել։ Այստեղ նաև ոչ միայն ճիշտ պատասխանն է առավելություն, այլ նաև արագությունը։ Այսինքն ինչքան արագ դուք կարողանաք ճիշտ պատասխանել։ Ինչն երազնուհի ես լրացում եմ, դրա համար չի պատասխանում հարցերին։ Հա, տեսանք, որ խնդիր ունեք լրացնելու հետ կապված, դրա համար բանավոր արդեն հարցերը քննարկեցի։ Ուրեմն կոդը 58-07-98 է։ Մտնելու հետ մեկտեղ հավաքում եք ձեր անունը, երեք արդեն արել ենք, տեղյակ եք ինչպես ենք աշխատում։ Հա։ Ուսանող եմ, ինձ ստացվի։ Գնացինք։ Ուսանող Մարի ջան, այսօր ստացվելու է, 3 կոմոդ ստացվեց։ Ահա։ Սկսենք։ Սկսեք մտնել։ Դեռ ոչ մեկ ոչ որ մուտք չի գործել համակարգ։ Իվարքյան։ Լինքը չի ուղարկել ձեր սեռան դրա համար։ Այս լինքով մտնում եք։ Իսկ կոդը կոդնալսն։ Մեր հաճի կոդ 07 դա չեմ կարողանում նորմալ մտնել։ Ահա, քուիզը լրացնելու համար ուրեմն տեսնեմ քանի հարց է, մի օրը։ Մեզ մեր։ Ինչ մտա չէ։ Ահա, ուրեմն 5 հարց է, որից 2-3-ը խնդրի տեսքով են, 5 հարցի համար 4 րոպեն կարծում եմ բավական է, չէ՞ Սառա ջան։ Լավ, եկեք 6 րոպե դրամադրենք, 5 րոպե։ 6 րոպե դրամադրենք, հա։ Յանուի ջան, մենք մենակ սա եմ մնացել այս դասի, ոչ մի բան չունենք, մեկ է պիտի քննարկի։ Հա, 6 րոպե քուիզը անեն, 5 րոպեն կքննարկեն։ Իմը քիչ է տալիս, որ կոդը այդպես չի, սխալա չի տալիս։ Կարո՞ղ ես սխալ ես հավաքել Ռիմա։ Դե, ճիշտ է հավաքել։ 0-ը 98։
Այդ էր հեռախոսների հաշվիչները օգտագործեք, որպեսզի արագ լինի, հա, մաթեմատիկական հաշվարկները։ Հիմա ես սխմեցի բան, անունս գրեցի, սխմեցի սկսել ու հիմա երեխի չի անուններն ա բերում։ Հիմա ինչ է դիամ։ Միջա բոլորը կմտնեն համակարգ, նոր մենք կթույլատրենք, որ սկսեք խաղալ։ Ես դու ես, Մարի ջան։ Հա՞։ Ես դու ես։ Որը դու ես Մարի գրեմ ուղակի։ Ո՞տե մի հատ էլ։ Իսկ միշտ Մարին ուրա։ Նարի ես կամ։ Նարի Արշակ, Նունեսոն, Նյաս, Աթենիկ, Մարիմ, Նարինե, Մերի, Ռիմա։ Ո՞վ չկա։ Նարի ես մտել եմ, բայց ինձ չի տալիս։ Աստղիկը չկա։ Ես մտել եմ։ Աստղիկ չի ստացվում կոմոդ։ Մտել եմ, բայց ցույց չի տալիս, գիտեմ, խի մի ոպա, ես հեռու խոսով փորձեմ։ Աստղիկը չկա եւ ով չկա։ Դեր անունները նայեք էկրանին, տեսեք չկան երեխեք։ Մի ոպա։ Եկեք, լավ, Սառա ջան, երկու հոգի չեն մտել, հա, Աստղիկը եւ Աստղիկը Մարին, Նունե ջան մտել ես։ Չէ՞։ Մտել եմ, Նունե Բալիշան որպես։ Ոյ բալիշը։ Աշոք, Սոնյան կա, Վիտին կա, Մարին Անարնեն կա։ Նարնեն կա, սկսենք։ Հա, սկսենք, ես հեսա բան կանեմ, կուղարկեմ հարցեր առանձին չատում, դու այդ նայն, հետո քննարկենք։ Ահա, սկսենք։ Չեք սկսել աշխատել, ինձ ցույց չի տալիս։ Հեսա ցույց կտա։ Արշակ, ոնց որ դու չես սկսել, հա, աշխատել։ Հաշվում եմ։ Հաշվում ես։ Իմ ոց սկզբից խնդիրներն ա էլի բերեմ ու տարբեր մարդկանց մոտ խառնում ա։ Հա, իմն էլ է խնդիրները։ Լավ, աշխատեք։
Նարեն եւ Իման վերջացրել են։ Այո։ Ահա, Նարեն հավաքել է 4370։ Ահա, Կարեն դիտորդ։ Մեր դիտորդը օգնական դիտորդներից է։ Հա։ Մյուս ճամբարի օգնական։ Լավ։ Մասնագիտությամբ ֆիզիկ է։ Չէ, ինֆորմատիկա, կիրառական մաթեմատիկա։ Ես վերջացի։ Լավ էլ արդյունք ունի մեր բան։ Ռիման 4270։ Այս պահին Նարեն է առաջատարը։ Իմ օտանից կախում էր։ Նարեն էր։ Չէ, Նունեն։ Նունեն։ Նունե ջան, դու չես վերջացրել։ Վերջացրել եմ։ Ես էլ վերջացրեցի։ Ուղղակի ես ծրագրով որ աշխատում ես, մեկ էլ որ կախում ա ճիշտը որ սխում ես, սխալ ա հավարտում։ Դրա համար էլ մի քիչ ցածրացավ միավորը։ Հա, ինն էլ։ Ահա, բոլորը վերջացրել են։ Հա, ես 5 հարցի Մերի, Մերի կոմոչի ստացվում աշխատել։ Ցան եմ վերջացրել։ Հա, Սարաջան ծրագիրը դեռ չի հաշվել։ Բայց ինձ մոտ ցույց էր տալի, որ ես արել եմ։ Երկու հատ մերիկա գրած, երևի մի հատ մտել է չի եղել, երկրորդով ապրել։ Հա, ես ամերին։ Հա, սկզբից մտա նորից։ Հա, հա, պատասխան է։ Ահա, պաստային բոլորը վերջացրել են։ Ահա, ուրեմն առաջատարներն են Նարեն։ Արշակ, դու չես վերջացրել։ Մի հարց քեզ մնում ա ոնց Արշակ ջան։ Մերին էլ ա մի հարց, ինչ գիտեմ խակես ա բերում անկեղծ ասած։ Կա դանդաղ այն դեղը դու ուղղի։ Սոնյան։ Սոնյա ջան, քեզ մի հարց մնացել է, պատասխանել ես։ Լավ, վերջացրեցին բոլորը։ Ես է վերջացրեցին։ Ահա, Արշակն էլ վերջացրեց։ Սոնյա, իսկ դու։ Ահա, Սոնյան առաջատարն է այս պահին։ Սաթենիկը վերջացրել են։ Ահա, շատ լավ, ուրեմն սկսենք քննարկումը։ Սառա ջան, որ խնդրեմ էկրանին նաև ճիշտ պատասխանների էջը բեր, որ երեխաները տեսնեն։ Ուրեմն այսօրվա մեր խաղի հաղթողը Սաթենի, մի ոպե մի հատ նորից նայեմ, Սոնյան էր 4440, իսկ երկրորդ հորիզոնականում Նարենն էր 4370, եւ երրորդում մեր դիտորդ Կարենը։ Սկսեն նայենք պատասխան։ Ահա, Մարին առաջատարը դարձավ։ 4960։ Այստեղ Մարին երկրորդ էջով նորից մասնակցեց։ Ինեջը ոչ չի ստացվել։ Ինձ ծում եմ, ինձ ոչ կարող որ նորից անես, ես այսինքն մեկ հատ քիզը հնարավորություն է տալիս վերջում մեր մեկ հարցի պատասխան ուղղելու, հաստատ ճիշտ է եղել։ Հա։ Ահա, հաստատ այսօր առաջատարը Մարին է, հետո Սոնյան, հետո Նարեն։ Շատ լավ, ապրեք երեխի ջան։ Հիմա քննարկենք հարցերը, կբացեք Սառա ջան։ Այսինքն կարող եմ բացել։ Ահա, ուրեմն, տեսեք, առաջի հարցը թվարկվածներից ընտրիր ճիշտ պատասխանը, իրոպե, հաստատուն զանգվածով մարմնի արագությունը 3 անգամ մեծացավ, իսկ նրա շարժման քանակը քանի անգամ մեծացավ, 3 անգամ։ Ուրեմն, M հավասարը 2 կիլոգրամ զանգվածով գնդի իմպուլսը 57 կիլոգրամ մետր վարկյան է։ Գիտե՞ք թե ինչ արագությամբ է շարժվում գունդը, ով կարող է հաշվել վեն ինչի՞ հավասար։
Ապրեք, ճիշտ եմ։ Հաջորդը, երրորդը, ուղիղ ճանապարհով վազող տղան, որի զանգվածը 35 կիլոգրամ է, իր արագությունը մեծացրեց 0.5 մետր վարկյանից մինչև 2.1 մետր վարկյան։ Հաշիր, թե որքանով փոխվեց տղայի իմպուլսը։ Արագության տարբերությունը կգտնես, ստացվում է 1.6, կբազմապատկեն 2.1 արագության տարբերությունը կորոշենք ու կբազմապատկեն տղայի զանգվածը։ Շատ լավ էր, ապրեք դուք։ 4-րդ հարցը, ծառայանքիչն եք ներքևում մոտ երևում 4-րդը։ 75 կիլոգրամ զանգվածով մարմինը սկսում է շարժվել 3 մետր վարկյան քառակուսի արագությամբ։ Արագացմամբ ներողություն, որոշեք նրա իմպուլսը շարժումը սկսելուց 4 վայրկյան հետո։ Ով է այս հարցին ճիշտ պատասխանը։ Պատասխանը ինձ պետք չի, մի հատ պատասխանը դե ակնհայտ է, մենք տեսնում ենք էկրանին, բայց ուզում եմ այստեղ բացատրեք, ով ոնց է հաշվել։ Ձերքին բարձրացնում, որ շուտ բարձրացես նաև կպատասխանի։ Մերին ունի ռիմա, Մերին էր առաջինը, Մերի խնդրեմ։ Քանի որ իմպուլսը գտնելու համար արագությունն էլ է անհրաժեշտ, արագությունն էլ հավասար է ժամանակի եւ արագացման արտադրյալին, 4-ը բազմապատկել եմ 3-ի ստացել 6 ու 7.5 անգամ 6 արել, ստացել 90։ Տեսեք, ուրեմն այստեղ արագությունը որոշում ենք, արագացումը որոշում ենք, տեսեք արագացումը ունենք, բայց չունենք արագությունը, բայց գիտենք այդ ժամանակը, ուրեմն արագությունը որոշելու համար արագացումը բազմապատկում ենք ժամանակով, այսինքն վեն հավասար է անգամ տեմ, ստացվում է 3 անգամ 4, չէ, 12, և զանգվածն էլ բազմապատկում ենք արագությունով 7.5 անգամ 12, ստացվում է 90 կիլոգրամ մետր վարկյան։ Հաջորդ խնդիրը, ով է ձեռք բարձրացնում, ով շուտ բարձրացես, նրան հարցնում եմ, բացի Մերից, Մերին, որովհետև պատասխանեց առաջին հարցին, երկրորդը ով է բարձրացնում, ով կարող է պատասխանել։ Ես ո՞ չեմ լծել։ Լավ, Մերի ջան, խնդրեմ, ներկայացրու խնդիրը։ Ես ես խնդիրը X-ով եմ գրել։ Այսինքն հավասարում ես կազմել անհայտով։ Ո՞նց ես ստացել, ո՞նց ես գրել։ Գրել եմ, 38 եմ գրել։ Նայեք, վարկանակ է զանգվածով տղան, մի հատ խնդիրը հասկանանք, որ բոլորին է պարզ լինի, հա։ 38 կիլոգրամ զանգվածով տղան շարժում է 5 մետր վարկյան հորիզոնական ուղղված արագությամբ, ցածկեց այսքան զանգվածով անշարժ տախտակի վրա։ Այսինքն երկրորդ մարմնի արագությունը ընդունում ենք որպես 0, չէ՞։ Ու կազմում ենք հավասարում, գտեք ինչ արագությամբ կշարժվի տախտակը տղայի հետ միասին։ Ասա, ով էր եսը։ Սոնյան, հավասարում կկազմենք, այսինքն M1V1-ը հավասար է M2V2-ի, իսկ այդտեղից V2-ն էլ հավասար է M1V1 հարաբերած M2-ին։ M1V1, այստեղից արագություն, տեսեք, M1V1-ը գումարած M2V2-ը հավասար կլինեք այդ այսինքն տախտակի զանգված, գումարած տղայի զանգված անգամ նրա արագություն։ Այսինքն նախնական, տեսեք, տղան շարժվում է ինչ-որ արագությամբ, գումարած տախտակի արագություն անգամ զանգված, այս դեպքում 0 է լինում, չէ՞։ Ստացվում է M1 անգամ V1 գումարած M2 գումարած անգամ V2-ն հավասար կլինի տախտակի և տղայի զանգվածների գումարը բազմապատկած նրանց շարժված արագության։ Այստեղից նրանց շարժման արագությունը հավասար կլինի M1 V1 գումարած M2 V2 բաժանած M1 + M2-ի։ Տվյալ դեպքում կստացվի 38 անգամ 5-ը բաժանած 38 + 2-ի, 475 մետր վարկյան։ Այս հարցին միայն պատասխանել եմ ճիշտ։ Ես եմ, բոլորին ճիշտ եմ պատասխանել։ Արդյոք դու ելես ճիշտ պատասխանել, բայց դեպքում ինչի քննարկմանը չէիր մասնակցում։ Արշակ ջան, առաջին անգամ լուծելուց, որ հետո ինձ հնարություն տվեց մի հարց փոխեմ,
Ես հարցը ես 4.75-ը շփոթել եի 47.5-ի սխմե։ Այդ ոնց որ այդ կետի բայց հաշվարկը ճիշտ արել էի։ Հա։ Ապրես։ Իմ վեր կախելու պատճառով դենց է հասկանում։ 5 րոպե հանգստանակ ու միանանք, լավ։ Անջիշտ 4 րոպե, 5 պակաս միանանք։ Շուտ միացեք, երեխեք, որ ժամանակ չգնա ձեր դասընթացի։ Նունե ջան, չլսեցի։ Մարնի ինպուլսը հավասարարակության եւ զանգվածի արտադրյալին։ Ահա, նշանակում ենք ինչ տառով։ Պետք։ Ահա, միավորը ո՞րն է։ Միավորը վարկյան կիլոգրամ անգամ մետրը հարաբերած վարկյան։ Ահա, տեսեք, եթե ասում ենք կիլոգրամ անգամ մետր վարկյան, այն ներողություն կիլոգրամ զանգված անգամ արագություն, ուրեմն այստեղ շեշտում ենք զանգվածի միավորը կիլոգրամ եւ արագության միավորը մետր վարկյան, կստացվի իմպուլսի միավորն է կիլոգրամ անգամ մետր վարկյան։ Լավ։ Հիմա այստեղ մեր Սառան հիմա կբացի մեր գրատախտակը։ Աշատ։ Ուրեմն տեսեք, ինչ եք տեսնում գրատախտակին։ Գնդիկները, որ բարի հիմա յուրաքանչյուրս ո՞նց պատկերացնում ենք այս գնդիկները, ինչ է տեղ ունենում գնդիկների հետ, ներկայացնում ենք մեր տարբերակները, հա՞։ Մենակ ինչ ենք հասկանում նկարը ասելով կամ ո՞նց ենք պատկերացնում, ինչպես է տեղ ունենում այս շարժումը։ Ո՞վ կարող է ներկայացնել։ Յուրաքանչյուրս մեր տեսակետն ենք հայտնում։ Այստեղ չեն քննարկում ում է ճիշտ, ում է սխալ։ Ուղղակի արտահայտում ենք մեր կարծիքներ նկարի վերաբերյալ։ Տեսնեմ ձեռքերը։ Նունեն եւ Մարին։ Ուզում եմ Աստղիկը, Նյուս Մարին, Նարեն, Նարինեն, Նարինե ջան, լսում ես մեզ։ Նարինե։ Լավ, Սոնյա, լսում ես մեզ։ Սոնյա, միացրել են ու չեն։ Հա, լսում եմ։ Ահա, Սոնյա ջան, շատ կուզեի լսել քո կարծիքը, ինչ ես կարծում այս նկարի վերաբերյալ։ Առաջին ինչ միտք է գալիս քո։ Որս ես տեսնեք, ինչ ես պատկերացնում նկար, ինչպես են տեղ ունենում գնդերի, ո՞նց են շարժվում։ Ասեն, որ սա կոչվում է նյուտոնյան գնդեր։ Լավ, եկեք լսենք նրանք, ովքեր ձեռք են բարձրացել, նույնը լսում ենք։ Օրինակ, այստեղ տեսնում ենք, որ դրված է 4 հատ գնդիկ, բայց իրենցից վերջի գնդիկներն են շարժվում։ Դեղից կարող ենք եզրակացնել, որ նրանց արագությունները շատ է ու իրենք շարժվում են, իսկ նրանք, քանի որ չունեն այդքան արագություն, կանգնած են մնում։ Եկ մեջտեղի երկու գնդերը։ Ահա։ Սա քո կարծիքն էր։ Լավ, լսենք ուրիշ կարծիքներ, հետո վերջում կքննարկենք։ Մարի։ Դե նունեմ որ ասած, որ առաջին ու վերջին գնդերը շարժվում, որ առաջինը գալիս է կպնում է նրան, ոնց որ այն մեջտեղ երկու գնդերը, որ շատ կամ թեթև են շարժվում, այդ ոնց որ հարվածը մեկ-մեկու խփելով տալիս են վերջին գնդիկին եւ վերջին գնդիկն է տենց ինքը շարժվում ու հետո էլ հակառակը վերջին գնդիկն հարվածը տալիս մեջտեղ երկու գնդերին ու հետո տալիս է առաջին գնդիկին եւ տենց շարժվում է։ Լավ։ Ահա։ Մեի հետո նունե։ Նունե ջան, դու լսում ես մեզ։ Հա։ Քո կարծիքն էլ ասա, ձեռքերը բարձրացրել ու անցնենք առաջ։ Ես ասեցի դարձել։ Սկսեցինք դա։ Ահա, ներողություն, Նունեն կարծիքը հայտնեց։ Ներողություն, ներողություն։ Մարին, Նունեն եւ Ռիման էին ձեռք։ Ես ասա, չես կզբում։ Հա, իսկ ո՞նց բոս այդ մեջտեղի երկու գնդիկները, որոնք չեն շարժվում, այդտեղ չունեն այսպես ասած շարժվելու, քանի որ անցած գալով առաջին եւ վերջին գնդիկները իրար հպելով նրա մեջի ծառայություն ասելով, ունեմ եւ ասում եմ վերջին գնդիկի, քանի որ նա իր շուրջը գնդիկ չունի եւ մի կողմից էլ գնում է եւ գալիս հարվածում այդ երկու գնդիկները։
Ասենք եթե երկու գույն չլիներ, 4 գույն լիներ մեջտեղը, ի՞նչ տեղ է կունենար։ Այսինքն 6 գնդից կազմված լինի համակարգը, ոչ թե 4 գնդից։ Այս երկու առաջին ու 6-րդը կգնային կգան, իսկ այդ 4-ը կունենային։ Նա, դուք հիշում եք, չէ՞ ձեր կարծիքները, ո՞նց է կարտա այդել։ Ահա։ Որտեղ վերջում նորից քննարկելու ենք այս նկարը։ Հիմա մեր Սարանձես կուղարկի տեքստ։ Ու սկսում ենք տեքստը կարդալ։ Կասեմ ինչ ենք անում։ Տեքստը կարդալու համար ունենք 3 րոպե։ Հարցաշարներն եմ ուղարկել, բայց դա հետո կբացեք։ 3 րոպե հիմա կարդացեք։ Հա, չէ, հարցաշարը տեքստը կարդալուց հետո եք լրացնելու։ Հա, հիմա ուղղակի կարդացեք։ Ստեղ տեքստը որտեղ ես ուղարկել այսօր։ Չաթում այ ջան։ Չի եկել։ Հաճո տեսական նյութ։ Չկա ստեղ չաթում։ Սար ընդհանուր չատում չէր, ոնց որ, հա, հիմա եկա։ Հիմա է։ Տեքստը կարդում ենք, հետո մեր Սարան կուղարկի Google Forms-ս ու կսկսենք լրացնել, լավ։ Հիմա չխանգարեմ կարդացեք։ Հիմա ուղարկում եմ, բայց հետո կբացեմ։ Այն որ գրած այն ֆիզիկական մեծությունը, հա, որ հավասար է այդ նյութն է, չէ՞։ Յոթը։ Հա, հա։ Եթե հիմա կարդացեք։ Միայն ունեն է կարդացել վերջացրել երեխեք։ Ես նոր վերջացրել եմ։ Ո՞նց մենք որ բացենք կարդում։ Ասացի, վերջացնելուց հետո ձերքին բարձրացնում, որ տեսնենք ովքեր են վերջացրել, ասնենք առաջ։ Ինչ արցան։ Ահա։ Դասենք կարդում հիմա։ Ես Zoom-ի հետ կապված էլի link-ի հետ կապված խնդիր կար։ Սարան ուղարկել էր link-ը տեսական նյութի, դուք պետք է կարդայիք այդ տեսական նյութը։ Որ խնդրեմ նորից կուղարկեք։ Չաթում կա։ Ես հենց ես նոր մտա, իմ մոտ չի բերում։ Հա, Սարա ջան, մի հատ նորից կուղարկես link-ը չաթում։ Հա, խնդիր չկա, ուղարկեմ։ Հա։ Ընդհանուրում ուղարկեցի մի հատ էլ բանը ուղարկել Facebook-ում ուղարկա։ Ահա։ Մենք շատ։ Շատ լավ։ Պաստորեն, տեսնենք, Սաթենիկը չէր կարդացել, արշակ վերջացրել ես։ Դեռ ոչ, բայց դու կարող ես սկսել արդեն։ Լավ, վերջացրու։ Մարին եւ Նարեն։ Մարին, Նարե, վերջացրել եք։ Մարի Ասատրյան։ Ասատրյան։ Հա, ես վերջացրել եմ։ Այդ դեպքում բարձացրու ձեռք, հա, Սաթենիկ ջան, դրել, որ տեսնեն։ Ուրեմն միայն չի վերջացրել։ Լավ, եկեք այսպես պայմանավորվենք։ Հիմա Սարան կուղարկի Google Form-ի հասցեն, դուք MOOC-ը գործեք համակարգը, գրեք ձեր անունը, կսկսեք պատասխանել հարցերին, լավ։ Գնացեք։ Լավ։ Սարելի Messenger-ի չաթը փոխարտեցել է։ Դե համար ունեք մոտավորապես 5 րոպե երեխեք։ Լավ։ Անհատական ենք, չէ՞ լրացնում։ Այո, այո։ Այո։ Հիմա ի՞նչ ենք անելու։ Դուք անհատական լրացնում եք, հետո մեր Սառան կբաժանի խմբերի, խմբերում քննարկում եք ձեր պատասխանները, ու խմբի ավակը լրացնում է մեկ լավագույն պատասխանը։ Հիմա դուք լրացրեք, անցնենք առաջ։ Յան ջան, ես առանձին չաթով բանարեցի պատասխանների այլ ուղարկեցի, որ հենց զվացնեմ դուք տեսնեք։ Հա։ Բայց իմ մոտ սառողոցը ցույց չի տալիս։ Ձեզ հաճախ որ մտել եմ այդ մյուս դրա չաթին ուղարկես։ Thank you.
Բացել է բոլորի մոտ ամեն ինչ նորմալ։ Իմ մոտ բացա։ Եվս 3 րոպե ունեք աշխատելու համար դրա։ Սաթենիկը։ Տեսեք, այսինքն միայն ի՞նչ էր նախ համակարգ, հիշում ենք ի՞նչ էր համակարգը։ Տեսեք, միայն համակարգը տեղի ունենում միայն համակարգի ներսում, այդ ուժերն անվանում են ներքին ուժեր, որ համակարգի ներսում է միայն տեղի ունենում, իսկ երբ որ արտաքին համակարգի վրա, դրանք կոչվում են արտաքին ուժեր։ Վերջ, հա, ժամանակը վերջացած, արդեն։ Եթե չեն վերջացրենք, ահոնելի աշխատանք դեռ կա ժամանակ, էլի չի հանգարի։ Մեկ երկու րոպե կարող են աշխատել։ Ինձ երկու հարց ունի։ Կան մարդիկ, որ վերջացրել են։ Երեխեք, նախորդ ձեռք բարձրացրածներն են, այսինքն այս մարդիկ դեռ չեն վերջացրել, հա՞։ Ես վերջացրեցի։ Շատ լավ, աշխատում ենք նույն սկզբունքով, ովքեր վերջացրել են, ձեռք են բարձրացնում, բայց կան մարդիկ, որոնք չեն վերջացրել, ձեռք են բարձրացրել, կխնդրեմ միջեցնեն։ Աստիկ ջան, վերջացրել ես։ Վերջացրեցի։ Մարի վերջացրել ես, Նարես, Աթենիկ։ Ես էլ վերջացրի։ Շատ լավ, Արշակ։ Հա, ես վերջացրի։ Արշակ, Նունե, Ռիմա, Սոնյա։ Ես վերջացրել էի, բայց ամեն ինչ մոտիցս կորավ չհասցրի ուղարկե։ Ոնց կարող է կորի
չգիտեմ, երևի միստված լրա աղջեն ուղարկել եմ, դրա համար ինչ-որ բան եղավ կորավ մոտիցս, էջը թարմացվեց։ Ահա, ուրեմն ուղարկել ես Աթենիկը, Աստրիկը, Մերին, Ռիման, ունեք ու պատասխանը, ես չունեմ։ Հիմա նորից լրացնեմ։ Հիմա, որպեսի ժամանակ չկորցնենք, հիշում ես չեք ու պատասխանները։ Հա։ Խմբային քննարկման ժամանակ քննարկելուց կարողացնում ես քոնը։ Լավ, ուրեմն գրեթե բոլորը վերջացրեցին, չէ՞։ Այստեղ ես չունեմ, տեսնեմ ու պատասխանները։ Սաթենիկի պատասխանը, Աստղիկի, Մերի և Ռիմայի պատասխաններն ունեմ։ Էկրանի վրա էլ է երևում։ Հիմա, ուրեմն հիմա անցնելու ենք խմբերով, իրոպը, Արշակ շատ ունեք, վերջացնեք։ Չէ։ Նավ։ Մի երկու մարդը մնացել, այն այդքանը չեն կարող անում, դժվարանում։ Լավ, եթե չես կարողանում, ժամանակ մի կորցրու, անցնենք խմբերով, ընթացքում խմբերում կքննարկեք, ես էլ կլսեմ ձեր պատասխանները, կողորտեմ։ Նարինե, դեռ անցնել ուղղակի որ պատասխաններդ մտքավես։ Հա, եթե չես պատասխանում, վերջում նեղություն չլսեցի Սառա, ինչ ասեցի։ Չի, ասում եմ, եթե չես կարողանում, կարող ես ուղղակի գիծ դնել այդ վերջ երկու հարցը, կքննարկենք վերջում, բայց որ գոնե։ Հա, պատասխանները ուղարկել։ Ովքեր որ չեն կարողանում պատասխանել, ինչ որ հարցի, կետ գիծ դրեք ու առաջ անցեք պատասխաններն ուղարկեք, որ իմ մոտ տեսնեմ ձեր պատասխանները, լավ։ Սոնյա, դուք ինչ փուլում եք։ Սոնյա ջան, լսում եք մեզ։ Նարինեն, Նարինեն այսօր շատ պասիվ է, ես Նարինեին ոնց որ չեմ լսել ընդհանրապես այսօր, նույնիսկ չեմ արձագանքում ես։ Հա, Նարինե ջան, լսում եք քիչ կապի։ Ինչպես։ Նարինեի հետ խնդիր կա կապի պարբերաբար։ Բայց ինքը մեզ լսում է, ուղղակի չի կարողանում խոսել, հա։ Ոնց հասկանում։ Ենթադրում որ հա, որտեվ մեկ-մեկ միանում, մեկ-մեկ անջատում ասենց սպառնալին։ Հա։ Սոնյան է մտքագրել։ Լավ։ Սոնյան վերջացրել է, ուղղակի այստեղ չի արձագանքում։ Հա, վերջացրել։ Լավ, հիմա ինչ ենք անում։ Ուրեմն առանց ես բաժանում եմ խմբերի, խմբերում յուրաքանչյուրը ձեր, այսինքն նույն հարցերը, նույն Սառան կդնի էկրանին, նույն հարցերը դուք կարդում եք, եւ ձեր տարբերակներն եք առաջարկում, եւ ձեր առաջարկած տարբերակներից ընտրում եք լավագույնը ու գրանցում եք։ Լավ։ Խմբերով ուղարկեմ արդեն։ Ահա։ Եվ անպայման, լավ, կանցնենք խմբերով, կասեմ։ Կանդեր լսում եք, ասեմ, եւ անպայման ընտրում եք, թե ինչու եք այդ բացատրում եք, թե ինչու եք այդ պատասխանն ընտրել։ Գնացինք խմբերով։ Հասկացաք երեխեք, քննարկում եք մի հարցի համար մի պատասխան եք ընտրում ու հետո հետ եք գալի կքննարկենք դրանք։ Վերջ։ Ինչքան ժամանակով ուղարկեմ, Յան ջան։ Խումբը 10 հոգի առաջ նշեք բավականը, հետո կտեսնենք, եթե պետք լինի կավելացնեմ։ Խումբը չհարցրեց մինչև ամենավերջին հարցը։ Մերն էլ։ Մերը մնացել էր 3 հարց։ Հարցրեցին գրել, բայց չի էլ թողնում են մեր գրածները ուղարկեն, որովհետև ոչինչ աստղանիշով էր դրա համար։ Աստղանիշով կա։ Լավ, քանի որ մեր ժամանակը ավարտեց, մյուս հարցերը միասին կքննարկենք, լավ։ Սկսենք առաջին հարցը։ Ինչը որ չեք հասցրել պատասխանել, դրա տեղը ինչ որ կետ կամ գիծ դրեք ու ուղարկեք պատասխանները, որ ամեն դեպքում ինչը որ կա ուղարկվի։ Չէ, Մարիամ ջան, ես Google Form-ը չէին անում, ես արդեն քննարկում էին։ Իրանց մոտ այն հնից է մնացել։ Հա։ Լավ։ Հիմա ուրեմն աշխատում ենք այս սկզբունքով, զույգ հարցերին պատասխանում ենք, երկրորդ թիմը կենթ հարցերին առաջի թիմը։ Լավ։ Առաջին հարցը։ Մարմնի միջոցը հարցը։ Իմպուլս որն է կոչվում։ Ահա, որն է կոչվում մարմնի։ Ասա։
Մարմնի զանգվածի և արագության արտադրյալը։ Այն ֆիզիկականությունը, որը հավասար է մարմնի զանգվածի և արագության արտադրյալը։ Ինչու ես այս տարբերակն ընտրել։ Որտե՞ղ մարմնի իմպուլսը նախատել մարմնի զանգվածից և արագությունից, ճիշտ է։ Շատ լավ, երկրորդ հարցը։ Երկրորդին։ Այո։ Ո՞վ է ներկայացնում երկրորդին, մի մախնջեմ։ Ներ մոտ հարցերը մի րոպե ես մոտ բացեմ, հա։ Հարցերը կոնկրետ չնամ։ Սառա ջան, կարող ենք այնպես անել։ Ես ուղարկեցի դրա համար փակվեց, հետո նորից եթե կբացեմ մի վարկյան։ Սառա, կարող ենք այնպես անել, որ գրատախտակին հարցերը Երևան թե ոչ։ Լավ, հարցը հետևյալն է, ինչի է հավասար մարմնի իմպուլսը։ Բարդ, այ ասեմ ես։ Մարմնի իմպուլսը մի րոպե թող այդ հարցը տեսնեմ։ Մի րոպե։ Որ պնդումն է սխալ է, չի։ Ահա, որ պնդումն է սխալ։ Մարմնի իմպուլսը հավասար է նրա զանգված և արագության արտադրյալի, սա ճիշտ է։ Մարմնի իմպուլսը նրա վրա ազդող ուժերի ազդեցության ժամանակի արտադրյալին, մարմնի իմպուլսը վերաբերություն է, սա էլ է ճիշտ։ Փակ համակարգը լրիվ իմպուլսը պահպանվում է, սա նույնպես ճիշտ է։ Այսինքն սխալ իմպուլսը հավասար է նրա վրա ազդող ուժի և ազդեցության ժամանակի արտադրյալին։ Ահա, ինչու եք այդ պատասխանն ընտրել։ Որովհետև մենք բոլորը քննարկելով, այսինքն առաջինը, երրորդը և չորրորդը քննարկելով տեսնենք, որ բացառության կարգով եք ընտրել ճիշտ պատասխան։ Սխալների բացառություն։ Որ եթե ասենք, որ հարցը կողքան պատասխանում է իմպուլսին, մյուսը բացառենք։ Հա, մենք նաև գիտենք, որ իմպուլսը հավասար է։ Մարմնի իմպուլսի փոփոխությունը ինչի է հավասար։ Մարմնի իմպուլսի փոփոխությունը ինչի է հավասար։ Նրա վրա ազդող ուժի իմպուլսին, չէ՞։ Հա, այո։ Պստակ ասում եմ, առաջին առաջին խումբ, երրորդ հարց։ Կարդա։ Որն է իմպուլսի չափման միավորը։ Իմպուլսի չափման միավորը 1 կիլոգրամ անգամ մետր վարկյան, մետր հարաբերած վարկյանի։ Ահա, ինչու ենք ընտրել այս պատասխանը։ Որովհետև հավասար է զանգվածության։ Ահա, մարմնի իմպուլսը հավասար է։ Ինչ։ Որովհետև մարմնի իմպուլսը հավասար է զանգվածի մասնապատկա։ Զանգվածի միավորը կիլոգրամն է, իսկ արագության միավորը մետր վարկյան է։ Չորրորդ հարցը, երկրորդ խումբ։ Ուզում եմ նոր մարդիկ պատասխանեն։ Պատասխանի։ Հա, որ պնդումն է սխալ։ Ուժը մարմնի արագության փոփոխության պատճառն է, սա ճիշտ է։ Ուժը վեկտորական մեծություն է, սա նույնպես ճիշտ է։ Ուժի ազդեցության մարմնի արագության մոդուլը միշտ աճում է, սա էլ է ճիշտ։ Մենք ընդ միշտ աճում է, ճիշտ է։ Ուժը մարմնի դեֆորմացիայի պատճառն է։ Ճիշտ պատասխանը որն է, Սաթենիկ։ Ճիշտ պատասխանը ուժը մարմնի դեֆորմացիայի պատճառն է։ Չի, ասում է, որն է սխալ պատասխան։ Սխալ պատասխան։ Հա, մենք ընտրել ենք այս պատասխանը, ուժը մարմնի դեֆորմացիայի պատճառն է։ Դա սխալ է։ Այո։ Ուժի ազդեցությամբ չի մարմինը դեֆորմանում։ Ուժի ազդեցությամբ չի մարմինը դեֆորմանում։ Հենց Սաթենիկ ջան։ Այսինքն արտաքին ուժ են գործադրում, մարմինը արտաքին ուժի ազդեցությամբ դեֆորմանում է, չէ՞։ Ես հասկացել եմ հարցը սենց, երբ որ մարմինը դեֆորմանում է, ուժը ավելի է մեծանում, ես սենց եմ հասկացել։ Չէ, ասում եմ, որ պնդումն է սխալ։ Ասում եմ, որ պնդումն է սխալ։ Ուժի ազդեցությամբ մարմնի արագության մոդուլը միշտ աճում է, հնարավոր է։ Այդ սխալ է։ Կարող է և աճել, և նվազել։ Օրինակ շփման ուժերի ազդեցության հետևանքով արագությունը նվազում է։ Չէ՞։ Նացինք առաջին խումբ 5-րդ հարց։ Ինչ կարելի ասել նավակի եւ տղայի զանգվածների մասին, եթե անշարժ նավակը եւ նրա վրայի, մի րոպե, եթե անշարժ նավակը նրա վրայից տղայի ապցատկելուց հետո ափի նկատմամբ ձեռք է բերում նույն արագությունը, ինչ որ տղան։ Նավակի զանգվածը շատ մեծ է տղայի զանգվածից, նավակի զանգվածը մոտավորապես հավասար է տղայի զանգվածին եւ նավակի զանգվածը շատ փոքր է տղայի զանգվածից։ Մենք ընտրել ենք երկրորդ տարբերակը, նավակի զանգվածը մոտավորապես հավասար է տղայի զանգվածին։ Մենք էլ։
Այո, մոտավորապես հավասար է տղայի զանգվածքում իմպուլսը ինչ է։ Ճիշտ, եթե նա ծառայությունները հավասար են, ուրեմն զանգվածքները նույնպես իրար ինչ կլինեն։ Այո, հավասար։ Գնացինք 6-րդից 2-րդ խումբ։ Ուզում եմ նոր մարդ պատասխանի։ Երկրորդ խումբ։ Մարին ունեն ձեր կեր բարձրացել։ Մարի ջան, խնդրեմ։ Ես առաջին խմբից եմ։ Նույն արագությամբ շարժվող սայլակները բախվում են միմյանց։ Պատասխանեմ։ Լավ չեմ լսում ձեզ։ Կտրտում ա իրան։ Ես առաջին խմբից եմ։ Պատասխանեմ։ Նունեն ա մեր խմբից, նունեն պատասխանի։ Ես պատասխանեմ։ Ես պետք է պատասխանեմ, բայց մեր խմբի երսնա։ Հա, նուն է ասա։ Նուն է ասա։ Տեղաց եմ սախան։ Մի ռոպե, երեխեք, ոնց որ տեխնիկական ընթերի կա։ Իմ մոտից է, թե ձեր մոտից է, ձայնը կտրվում է, չեմ հասկանում։ Ձեր մոտից է, երեխեք։ Ձեր մոտից։ Լավ, 6-րդ հարցը պատասխանում է 2-րդ խումբը, չէ՞։ Ձեր տարբերակը։ Պատասխանեմ։ Ես պատասխանեմ։ Պատասխանիր։ Նույն արագությամբ շարժվող սայլակները բախվում են միմյանց, ինչ կարելի է ասել դրանց զանգվածների մասին, եթե հարվածից հետո առաջին սայլակը ձեռք է բերում ավելի մեծ արագություն, քան երկրորդը։ Այստեղ ճիշտ պատասխանը երկրորդ տարբերակն է, առաջին սայլակի զանգվածը փոքր է երկրորդ սայլակի։ Այո, ճիշտ է։ Իսկ ինչու է այդ պատասխանը ընտրել։ Որովհետև մենք գիտենք, որ պահպանվում է իմպուլսը, այս իսկ պատճառով առաջին սայլակը, քանի որ զանգվածը փոքր է, ավելի արագ գնա։ Ապրես, ճիշտ է, շատ լավ է։ 7-րդ հարցը, նշվածներից ո՞րն է իմպուլսի պահպանման օրենքը, առաջին խումբ։ Մենք կարդամ։ Կարդամ։ Ով։ Մենք ընտրել ենք այս տարբերակը բնության մեջ ինչպես էլ փոխվի, չէ, ինչպես փոխվեն առանձին մարմինների իմպուլսը։ Մարմինները, նրանց գումարային իմպուլսը։ Նրանց գումարային իմպուլսը նույնն է։ Ճիշտ է, նույնն է։ Ինչ է հարցի փոխվում։ Որերով հարց համակարգ է կոչվում։ Ես ասեմ։ Ասեմ։ Մեր խմբից Աստղիկն ու Սոնյան էլ էին մասնակցում, թող իրենց մեկը ասի։ Սոնյան էլ Սոնյան ու բանը Աստղիկը։ Լավ, դու պատասխանիր, դու պատասխանիր։ Միայն միմյանց հետ փոխազդող մարմիններից կազմված համակարգը կոչվում է։ Այո, երբեմն ես նոր քիչ առաջ նշեցի, չէ՞, երբեմն կարող է փակ համակարգի վրա ազդել արտաքին ուժեր, բայց պետք է այդ արտաքին ուժերը համակշռված լինեն, այսինքն նրանց համազորը լինի 0։ Այս դեպքում նույնպես կարող են կոչվել էլի փակ համակարգ։ Շատ լավ, 9-րդ հարցը, Սառա ջան, որ խնդրեմ մեջը փոխեք։ Որ ուժերն են կոչվում ներքին ուժեր, այն ուժերը, որոնք տեղի են ունենում համակարգի ներսում, կոչվում են ներքին ուժեր։ Ապրեք, 10-րդ հարցը։ Ես ասեմ, կարող եմ ես ասել։ Ասա։ Երբ որ ասում եք կարող եմ ես ասել, ես չեմ հասցնում ֆիքսել, թե ով է։ Նուն է, խնդրեմ։ Տվեք Նյուտոնի երկրորդ օրենքի նյուտոնյան ձևակերպումը։ Հա, իմպուլսը փոփոխվում համեմատական է կիրառված շարժիչ ուժին եւ տեղի է ունենում այն ուղի ուղությամբ, որով ազդում է ուժը։ Իսկ կարող ես առաջին խմբից ուրիշ օրինակ ասեմ։ Հրացում կարող եք անել։ Ես գրել եմ մարմնի վրա ազդող ուժը հավասար է մարմնի զանգվածի եւ ուժի հաղորդած ծառայացման արտադրյալին։ Այսինքն մարմնի իմպուլսի փոփոխությունը հավասար է նրա ազդող ուժի իմպուլսին։ Շատ լավ։ Տեսեք երեխեք, մենք սկզբում այս 11-րդ նկարը տեսանք, չէ՞, դրա տարտակին դա յուրաքանչյուրը
մեկնաբանեցինք եւ մեկնաբանությունները հիշում եք, չէ՞, մենք չենք քննարկել ու մեկնաբանություններ ճիշտ ու ուններ սխալ։ Հիմա դասը դասելուց հետո հիմա եկեք նորից մեկնաբանենք նկարը ու այս անգամ տեսնենք ով կարող է, քանի որ առաջին խմբին է ընկել այս պատասխանը, խնդրեմ առաջին խումբը։ Առաջին խմբից ով կարող է մեկնաբանել նկարը։ Սոնյան, խնդրեմ Սոնյան։ Ես երկրորդ։ Սոնյան երկրորդ խմբից է։ Սոնյա ջան, ձերքը իր բարձացրեք, ես էլ բոլորի խմբերով չեմ հիշում։ Սոնյան ես խմբից է։ Լավ, առաջին խմբից ձեր բարձացրեք։ Ո՞վ կարող է մեկնաբանել։ Եթե առաջին խմբից չեն կարող մեկնաբանել, կլսենք երկրորդ խմբին։ Մի հատ հարց կարելի է։ Խնդրեմ։ Մենք ստեղ պետք է ասենք, թե ինչու են այստեղ երկու գնդիկները գտնվում անշարժ վիճակում։ Ուղղակի նկարը պետք է մեկնաբանեք, ի՞նչ եք հասկանում, կապելով մեր դասի հետ։ Հիշու՞մ եք սկզբում ուրիշ մեկնաբանություններ տպեցիք, մենք չքննարկեցինք ձեր մեկնաբանությունները, այսինքն չասեցինք, որ ումն է ճիշտ, ումն է սխալ։ Հիմա դասը կարդալուց, սովորելուց, քննարկելուց հետո ուզում եմ լսել նոր մեկնաբանություններ։ Խնդրեմ Նունե։ Մենք արդեն անցանք իմպուլսի պահպանման օրենքի մասին ու հասկացանք, որ այն պահպանվում է ցանկացած ժամանակ, որ այստեղ այդ երկու գնդիկները չեն շարժվում, պահպանում են։ Այսինքն իմպուլսի պահպանման համաձայն այն իմպուլսը ձեր ձայնը կտրտեց։ Կտրվեց։ Ուզում եք ինձ։ Այո։ Հիմա ահա, այսինքն հաջորդաբար կփոխանցի մի գնդից մյուսին եւ արդյունքում վերջի գունդը կավելանա նույնքան իմպուլսով, որքանով որ առաջինը, չէ՞։ Այսպես կփոխվի հաջորդաբար, բայց ժամանակի ընթացքում նրանք դադար են, ինչու՞։ Որովհետեւ արագ որտեւ այստեղ արդեն օթի դիմադրության եւ շփման ուժը է պետք է հաշվի առնենք, այսինքն եւ օթն է դիմադրում եւ շփման միջոցով կորուստ ունենան դրա համար, ժամանակի ընթացքում նրանք նաեւ կող են դանդաղել։ Հաջորդը 12-րդը, երկրորդ խումբ։ Տեսնեմ ով է ուզում պատասխանել։ Երկրորդ խումբ։ Նորից նույնը լավն է ջան, ամփոփենք քո հետ։ Նունե, ամփոփենք երևի քո հետ, հա՞։ Կարթի հարցը։ Ինչպես է փոխվում մարմինների համակարգի իմպուլսը բախումների եւ պատյունների ժամանակ։ Ահա։ Այս թվումն է, որ մարմինների համակարգի իմպուլսը բախումների ու պայթյունների ժամանակ ավելի բախվում է, չէ՞։ Այդ բախումներն ու պայթյունները ակնթարթորեն են տեղի ունենում, չէ՞։ Այսինքն իմպուլսի փոփոխությունը այս դեպքում կարող են գնահատել որպես հավասար լինի 0, եթե օրինակ բախումը ընդունում ենք որպես ակնթարթորեն, այսինքն մոտավորապես տենը ընդունենք 0, այս դեպքում իմպուլսի փոփոխությունը նույնպես հավասար կլինի 0, այսինքն իմպուլսը կպահպանվի այդպիսի համակարգում, ճիշտ է։ Այո, շատ լավ։ Վերջ, այսքան այսօր մեր դասը, ավելացնելու բան ունեք։ Ես միացնեմ, արդեն կարող եք ինձան նորմալ լսել։ Ավելացնելու ինչ-որ մի բան ունեք։ Ոչ։ Ինչ սովորեցիք։ Ուսանելի էր դասը ձեր համար։ Այո։ Կա մի բան, որ այսօր սովորեցիք, որի մասին չգիտեիք։ Իհարկե կարծում եմ չի լինի, որտեվ սա այս ինչ-որ մենք անցանք, դուք անցացիք։ Անցածը վեր հիշեցի։ Բայց չկա մի բան, որի մասին օրինակ դպրոցում չէին խոսել, բայց այսօր խոսվեց։ Այս գնդիկների մասին այդքան լավ չէի հասկացել, հիմա հասկացա։ Դպրոցում շատ լավ։ Դե լավ, երեխեք ջան, հաճելի էր, կհանդիպենք վաղը նույն ժամին, նույն տեղում։ Տեսնենք։